Հա, մենք արդեն 3 տարի է ինչ լաունչ մշակույթի տուն ենք, բայց դե դա ինչ է փոխում։ Մեկ ա մեր մոտ ոչ մեկ չի գալու։ Շեֆը արդեն 10 տարի է, նոր տարի չի կազմակերպում։ Ладно, я тебе перезвоню. Чудовище, чудовище. Замечательный человек. Ба. Երտասար, ինչ նոր տարի մեզ մոտ, Տիրակյան, ով է քեզ ճանաչում, Միրոն, ով կգա քեզ լսելու, Միրոն, լսել, ի՞նչ ես դու երգում, հիմա տեսել, Էքան որ ծախսե բանելու, ի՞նչ է ունենալու, Աշխարում այսօր բոլորին, միակ պատճառը չէ, որ նոր տարի է, բաժակները լացրեք, երազանքները պահեք, խմեք կանուշ լինի, այսօր նեղ ուշ լինի, բաժակները լացրեք, երազանքները պահեք, խմեք կանուշ լինի, այսօր նեղ ուշ լինի, Սիրեն որաս կյանքին դիմանան, խմենք հաջորդ կենացը, մինչև լուսաբաց, թող գալիք տարին, պարքևի մեզ բարին, խմենք հաջորդ կենացը, մինչև լուսաբաց, թող գալիք տարին, պարքևի մեզ բարին, լայ եկավ նաև մեր ձմեր պապը, լսենք ձմեր պապի սրտի մաղթանքը։ Բաժակները լցրած են։ Հա, միշտ լցրած են։ Ժամը քանիսն է։ 12-ը։ Հայելի։ Ուրեմն խաղաղ երկինք լինք, ճիշտ է, լատորը այս լինք, սուրցնում հորդանի շնորհավորդով լինի, խաղաղ երկինք լինի, լատորը այս լինի, սուրցնում նոր տարի շնորհավորդով լինի, խաղաղ երկինք լինի, լատորը այս լինի,